այդ ֆունկցիան չի։ Ինչո՞ւ։ Ուսումնասիրել եք, թե ինչ ընթացում է կորեկտիվությունը։ Տամատապան փորձում է ինձ ապացուցել, որ դա իրանց ֆունկցիան չէ։ Բայց ես համաձայն չեմ, դա ուղիղ իրանց պարտականությունն է։ Ու դրանով ավարտվեց, իրանք չեն ցանկանում այդ գործով զբաղվել։ Դե ինչ ասեմ։ Հա, շահերը։ Ուրեմն, տարբեր ակյամներում եւ այլն միշտ խոսակցությունը գնում է հետեւյալ կերպ. Հացը պատրաստում եւ վաճառում են բազմաթիվ սուբյեկտներ։ Կա մրցակցություն եւ ոչ ստուգելու, ոչ պատուժի խնդիր չկա։ Չէ, ստուգելու պատժելու խնդիր կա, եթե կերտիկը բացակայի։ Բայց հարցը դա չի, դա օղակի շղթայի վերջին օղակն է։ Հացի թխել է եւ վաճառել է շղթայի վերջին օղակն է։ Իսկ սկիզբը դա այն սարտավներն են, այն գնացքներն են, որ ալյուրը եւ ծորենը բերում են։ Իսկ դա մեկ ձեռքում է, իսկ ով չգիտի։ Նույնը շաքարավազը եւ այլն։